հարցեմ նաև անդրադառնակ վերջին անգամ երբ դատախազություն եք եղել միջադեպ եղավ, չնայած մենք հուսաբանել ենք, բայց ավելի մանրամասն, հա, կոնկրետ ձեզ էին հարվածել, այդ մասով մի փոքր ներկայացնեք, քանի որ ուղիղ եթերում եմ մյուս դրատվամիջոցներն էլ։ Իրականում միջադեպը ես համարում եմ մեր ազգի ստահակների համար, ստահակներին վերաբերվում ամենատհաճ դեպքերից մեկը, եւ չէի ուզի նորից վերհիշել այն ամենը, ինչ որ կատարվեց 5-7 օրը, 5-7 օրը ամսի 30-ին, հունիսի 30-ին, դե մի անգամ ասել եմ, նորից ավելող չեմ համարում, կրկնեմ, այդ ոչնչությունը մոտեցավ մեզ, եթե 5 րոպե ուշ էր գալիս, ամեն ինչը վերջացած էր, դուք լրագրողներով ականատես եղաք այդ ամենին, մենք պետք է գնայինք տներով, ուղղակի ինքը մոտեցավ, այդ սադրանքը ստեղծեց, որ ես եկել եմ գլխավոր դատախազության դեմը նկարվելու, մենք եկել ենք, ու երկրորդ հարցը, որ մենք տվեցինք բամի, թե գլխավոր դատախազության դեմը նկարվելու կամ սելֆի անելու տեղը, ինքը ավելի ագրեսիվ տոնով, բա գիտեք ես ով եմ, ու մոտիկանումա մեր ծնողներիս։ Այդ միջադեպը ստացավ, իհարկե միջադեպի պատճառով ես ստացա մարմնական վնասվածքներ, դիմել եմ դատաբժշկի, ունեմ համապատասխան փաստաթղթեր, եւ քիչ առաջ ես տեղեկացա, որ այդ խուլիգանը, այդ Ռոման Բաղդասարյան կոչեցյալը, այդպես են ասում, ես չեմ մանում, նորից եմ ասում, դեպքից հետո եմ ուսումնասիրել, իմացել, որ հիմնական սադրանք ստեղծողը, հրահրողը եղել է Ռոման Բաղդասարյանը, այո, հենց ինձ հարվածողը, փաստորեն այսօր ես որ գնացի կենտրոն ոստիկանական բաժին, ասին, որ այդ սենյակում ինքը ցուցմունք է տալիս, բայց նստածին ըստ ինձ, ես որ գնացել եմ տուն, նոր եմ վերլուծել, ըստ ինձ ինքը ավելի ցածր բոյով էր, քան այդ Ռոմանն էր, քան այդ ինձ հարվածողն էր, բանից պարզում է, որ Ռոմանը, գլխավոր հերոսը դեպքի, այսօր նորից եմ ասում, իմ ունեցած տվյալներով ինքը գտնվում է ազատության մեջ, եւ այն մարդը, որը երկրորդ միջնորդն է եղել, հետը բերել աստե, թողել է արչի ընկերություն ոնց են անում, ընկերոջ չթողե փախել, այդ խուլիգան, այդ ծլկողը, այդ վախ կոտը հիմա նորից, քանի որ լրատվամիջոցները ներկա եք, ես խնդրում եմ, որպեսզի այս բարերը, որ պետք է հիմա արտահայտեմ, թող լրիվ լրատվամիջոցներով տարածվի, որ նորից կոչեմ անում քնչական մարմիններին, լինեն անաչար, ես քննիչին, հետաքննիչա կոչում, թե նախաքննիչա կոչում, չեմ անում, մի երիտասարդ է, ասեցի, որ ես հետամուտ եմ լինելու, որ այդ խուլիգանը գտնվի ճաղերի հետևում, թող որևէ ուրիշի չտանեն դրատեղ, մեղադրանք առաջադրեն, թող երկրորդն էլ մեղադրվի սադրանք հրահրելու համար, բայց հիմնական մեղադրյալը, հիմնական սադրիչը Ռոման Բաղդասարյան կոչեցյալն է։ Դուք որպես լրատվամիջոցների ներկայացուցիչներ տենում եք, չէ՞, մենք որևէ խոչընդոտ չենք հանդիսանում, որևէ խուլիգանություն չենք անում, մենք հերոսացին ծնողներ ենք, սա մեզ պատիվ չի բերում, մենք եկել ենք ընդամենը, ինչ որ մենք գիտենք, ձեզ հարցազրույց ենք տալիս, բայց այդ խուլիգանը, չեմ անում, ասում են բանա, բլոգերա, ինչա, չեմ էլ ուզում իմանամ ինքը խուլիգան է, թե մեկ խուլիգանն է, եւ ես մոտորապես ուզում եմ համեմատություն անեմ այս դեպքը, թեկուզ համեմատելի չէ, Շիրակի մարզում կատարված դեպքի հետ, մեր նման ծնողները, թեկուզ չեմ էլ իմանում, ասում եմ նույնիսկ հերոսացին ծնողները չեն եղել մեջները, ճանապարհ են փակել, խոչընդոտ հանդիսացել ազատ տեղաշարժի համար, մարդկանց ժողովրդի ազատ տեղաշարժի համար, երիտասարդներից մեկը, երկուսը հրել են, թե չեն հրել, այդ մարդկանց կալանավորել են այդ երիտասարդերին հրելու համար, հիմա ինձ խփելու համար կամ իմ նման հերոսացին ծնողներին վրա ձեռք բարձրացնելու համար, այդ խուլիգանը պետք է հայտնվի ճաղերի հետևում, թե չէ։ Ես նորից եմ ասում, դիմում եմ իրավապահ մարմիններին, ոստիկանությունը իր անելիքը արել է, տարել է հանձնել բանին, քնչականին, այո, քնչական մարմիններին։ Բայց հստակ որ գործ է արձվել։ Ես նորից եմ, ես որ այդ սենյակում էի, հիմա ես կսպասեմ եւս 1-2 օր, եթե ինձ չկանչեցին, ես անձամբ կներկայանամ քնչական եւ կպահանջեմ բանը գործի, տենամ ինչ ընթացք ունի, ինչ ընթացք է տրվել տվյալ քրեական գործին։
Ես սա համարում եմ քրեական գործ, առանց որևէ քննության իրականը վերջապես կա, չէ՞, դատաբժշկի եզրակացությունը։ Կա, չէ՞, այն ամենը, որ ես ստացել եմ մարմնական վնասված, էլ ինչա պետ քննչանը քրեական գործ արուցելու համար կամ այդ տվյալ անձին այդ խոշանին կանոնավորելու համար։ Դա կլինի, ես ինչ լսելով բանը վերևների հետ, ինքը կապ ունի, ինքը ուղարկված մարդա, ով ուզումա լինի, ինքը դատարանի առաջ կանգնի և ինքը իր համապատասխան պատիժը ստանա։ Սա իմ պահանջն է և նորից եմ ասում, ես անձամբ հետամուտ եմ լինելու, որպեսզի այդ պահանջը դառնա իրականություն, որ ինքը գտնվի ճաղերի հետևում։